ֆինանսների նախարարության տրամադրված տեղեկատվության համաձայն իրական աշխատավարձը աճել է 6.3%-ով։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ եթե գնաճի ազդեցությունը զրոյացնենք, դնենք մի կողմ եւ տեսնենք ի՞նչ աշխատավարձ է տեղի ունեցել, հենց դա իր աշխատավարձի իրական աճն է։ Այսինքն բացի գնաճը, որ մարդիկ իրենց ծախսերը սովորական անելից անելով 8-6% ավելի գումար են ծախսել գնաճի բերումով, բացի սրանից ևս 6.3%-ով 2023 թվականի աշխատավարձի աճ է գրանցվել, ինչը շատ կարևոր ցուցանիշ է։ Նաև սա մեր սոցիալական քաղաքականության կարևոր բաղադրիչներից է, որտեղ գիտեք, սոցիալական քաղաքականություն ասելով մենք սովորաբար ավանդույթի ուժով հասկանում ենք նպաստ թոշակ, ինչը իհարկե կարևոր է, բայց կարծում եմ սոցիալական քաղաքականության կարևոր բաղադրիչ է նաև, թե աշխատող մարդու կյանքը ինչով է բարելավում։ Եվ եթե հիշում եք, մենք 2018 թվականին այդպես մի քաղաքականություն ողջեցրեցինք, որը կարգախոսային ֆորմատով ներկայացնում ենք հետևյալ կերպ. հաղթարենք աղքատություն աշխատանքով։ Այսինքն սոցիալական պրոբլեմների հաղթարման մեր բանաձև աշխատանքն է։ Իհարկե դա չի վերաբերվում կամ մասամբ է վերաբերվում կենսաթոշակառուներին, իսկ ընդհանուր առմամբ նաև սոցիալական ոլորտում մեր քաղաքականությունները լինելու են հետևյալ կերպ, բարեփոխվելու են հետևյալ տրամաբանությամբ։ Եթե մարդը աշխատունակ է և շուկայում կա աշխատանք, ինչու պետք է պետությունը նրան վճարի սոցիալական նպաստ։ Մանավանդ, որ մենք տեսնում ենք, օրինակ, իհարկե շատ չեն այդ դեպքերը, բայց այդ դեպքերը կա։ Օրինակ, մենք Հայաստանում կարող ենք ունենալ դեպք, երբ որ մարդը ունի բնակարան, որը այսօրվա շուկայական արժեքով կարող է արժանալ 300 000 դոլար, 500 000 դոլար, բայց ինքը պետությունից ստանում է նպաստ։ Սա որևէ տրամաբանության մեջ չի մտնում։ Ասենք ենթադրենք, ես մի այդպիսի վիճակագրություն ժամանակին արել եմ և ասել եմ, օրինակ, Երևանի Մաշտոցի Պողոտայում սեփական բնակարան ունեցող մարդ կա Հայաստանի Հանրապետությունում, որ սոցիալական նպաստ ստանում, և պարզվել է, որ կա։ Եվ սա իհարկե մի հարց է, որին մենք պետք է անդրադառնանք։ Կամ մարդիկ կան, որ 26,000 դրամ նպաստ են ստանում, կամ 30,000 դրամ, և ասենք ամսական 400,000 վարկ են փակում, ամեն ամիս բանկերին վճարում են 200,000, 400,000, դեպք ունենք 700,000 դրամ, ամեն ամիս վարկ են փակում, բայց պետության ասում են 30,000 դրամ աջակցություն և սոցիալական այլ աջակցություն տրամադրեք։ Ես նկատում ունեմ սոցիալական քաղաքականության առումով մեր պատկերացումները որոշակիորեն պետք է փոխվեն։ Եվ սոցիալական քաղաքականություն ասելով մենք պիտի նկատի չունենանք միայն թոշակները և նպաստները, չնայած թոշակներին անդրադարձ հիմա կունենան։ Շատ կարևոր ուղղություն է, որ 2022 թվականի ընթացքում ֆիզիկական անձանց հիպոտեքային վարկի տոկոսների գծով վերադարձվել է 36.5 միլիարդ դրամ եկամտային հարկ, որը 2018 թվականի ցուցանիշը գերազանցում է 31.8 միլիարդ դրամով կամ 680%-ով։